բարձրանագրել է, քանի որ պետք է ըստեյության բրիգադներ կազմվեն փոխօգնության անհրաժեշտության դեպքում, համաճարակային իրավիճակների եւ համարժեք իրավիճակների դեպքում, կարծում դա ենթադրում է որոշակի ֆինանսական ծախս։ Արդյոք կա որոշակի ենթադրություն կամ մոտավոր հաշվարկ, թե օրինակ տարեկան կտրվածքով կամ 5 տարվա կտրվածքով ինչ ծախսի մասին կարող է խոսք լինել։ Բնականաբար ամբողջական վերջնական հաշվարկ հնարավոր չի կատարել, քանի որ խոսքը գրում է համաճարակների ընթացքում արձագանքմանը, բայց եւ այնպես որոշակի կանխատեսումներ կարծում եմ հնարավոր կլինի անել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Զեյնալյան, նման մոտավոր գնահատական այս բան չեմ կարող ներկայացնել, որովհետև երևի տեսել եք համաձայնագրում հոդված կա, որ այդ խմբերի կազմը, ինչպես նաև նրանց նյութատեխնիկական ապահովվածությունը կազմվելու է ելնելով այդ համաճարակի կամ դրա վերացման ուղված միջոցառումների կազմակերպման անհրաժեշտությունից, այսինքն հնարավոր է, որ դա ավելի մեծածավալ ինչ-որ պահանջներ կամ գույք կամ մասնագիտական թիմ պահանջի, հնարավոր է, չէ՞, կախված թե ինչպիսի արտակարգ իրավիճակ եւ դրա վերացման ինչպիսի աշխատանքներ անհրաժեշտ կլինեն, այդ պահի դրությամբ խմբերը կձևավորվեն եւ իրենց նաեւ գույքային նյութատեխնիկական ապահովության հիման վրա հաշվարկներ կիրականացվեն։ Բայց ուզում եմ միաժամանակ նաեւ ձեզ տեղեկացնել, որ այս պահին մենք նաեւ մեկ այլ բժշկական արտակարգ իրավիճակներում բժշկական թիմերի ստեղծման ուղղությամբ ենք աշխատանք իրականացնում։ Իհարկե խոսքը սրան չի համաձայնագրի խմբերին չի վերաբերում, որտեղ համաձայնագրով համաճարակաբանական խմբերին են փոխանակման կամ փոխօգնությանն է վերաբերվում, ներկա պահին բժշկական թիմերը ձևավորում ենք ցանկացած արտակարգ իրավիճակներում բժշկական փոխօգնության դրամադրման նպատակով։ Խումբը ձևավորվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի բժշկական կենտրոնի կազմի հիման վրա, ներգրավվել են նաև լոգիստիկ մասնագետներ եւ ցանկացած արտակարգ իրավիճակում այլ երկրներում, ինչպես նաեւ երկրի ներսում մենք բոլոր այդ ապահովված ինտերտեխնիկական ապահովվածություն ունենալով կազմակերպելու ենք ավելի շատ առաջի բուժօգնության այդ դրամադրման կամ արտահիվանդանոցային բուժօգնության դրամադրման սկզբունքով։ Իհարկե ճիշտ է, ցանկացած երկիր ուղարկելու թիմ ուղարկելու դեպքում որոշակի ծախսեր կնախատեսվեն, որոնք որ արդեն կառավարության որոշմամբ նպատակահարմարության դեպքում կդրամադրվեն, բայց իհարկե այս փոխօգնության խմբերի դրամադրումը երկկողմանի պետք է նաև համաձայնության հիման վրա լինի, նկատի ունեմ համաճարակաբանական այս խմբերի եւ հայցող կողմը եւ դրամադրող կողմը պետք է նաեւ համաձայնություն ունենան, փոխհամաձայնություն ունենան, որովհետեւ այդ խումբը երբ որ ուղարկվում է այլ երկիր օգնության, որպեսզի այնտեղ օգնեն տվյալ արտակարգ իրավիճակի վերացման աշխատանքների, միևնույնն է որոշակի իրավասություններ ունի եւ ընդունող կողմը, որտեղ եւ մաքսասասման աշխատանքների եւ անվտանգության խմբերի անվտանգության ապահովման հարցերի հետ կապված որոշակի պարտավորություններ է վերցնում։ Տիկին Անիշյան։